այսօր հնարավորություն դասախոսը համակարգչի միջոցով էկրանի վրա այս նույն պատկերը ցույց տալ։ Մեկ այսպիսի միկրոսկոպ մենք կարող ենք ամբողջ միջսարանի ամբասադրությունը։ Օկուլյարը հանում ենք, նաև նկարում ենք այն։ Հա, միանգամից ապարատ կա, դրվում է վրան ու միանգամից համբյուտերի մեջ մենք կարողանում ենք ապտաբիզային։ Այնպես որ սա մեծ աջակցություն է ֆակուլտետուն։ Այս արկոնը մեզ հնարավորություն տալիս այսօր բարձր որակ ուսումնական լավարտ աշխատանքներ հասկացնել և գիտակցական աշխատանքներ կատարել։ Սա առաջին հանրապետությունն է, այս սարքը որակացնելու ուսումնասիրման համար հանրապետություն չկա։ Միակ բացակայությունն է, որ մենք նավթի, գազի հետ կապված խոր ուսումնասիրությունների դեր բանը չենք։ Ես ասեմ, որ այդ բոլոր սարքերը իշնորին է մեր աշտակցին, բավականին էժան գներություն շատ մեծ։ Նա ծամեր գիոտեխնիկայի լաբորատորիան։ Ուրսան ջրերի անալիզների համար են ընդորում 3 կոմպլեկտ է ստացել, մեկով որոշվում են մաքուր քասիան ջրերի անալիզը, մյուսով որոշվում են կեղտա ջրերի, և վերջապես երրորդն է, որը ունիվերսալ է, որ ասենք և նայանում, և նայանում։ Սա գրաֆիտային բաններ և լարանանն է, այստեղ միացնում են և ջերմաստճանը բարձրանում է մոտավորապես 3000 և ավել ջերմաստճանի, և հետո տեղում էներգիայի անջատում։ Այդ էներգիայի անջատումը կրացնում ենք և դրա միջոցով որոշում թե ինչ է տեղ ունեցել համակարգի հետ։ Ես ուզում եմ օրենսդրական շնորհակալություն հայտնել հավասարանի շնորհակալություն երկրի նախագահին, որտեղ սա իր ծրագիրն է։ Այո, և երկրի նախագահին, որ կարողացա իր աջակցությամբ կարողացանք ձեր բերել այս գործիքները, որտեղ երազում էինք, բայց չէի կարող։Ահագին մեզ հանակությապ սա, պարտեր մենք եթե մենք ունեինք լաբարատոր ամբողջ աշխատանքների համար մենք 15-16 աշխատանք էինք անում, ապա այստեղ մենք ստացել ենք 13 հատ սարք, որը փաստորեն մի լաբորատորիայի ամբողջ լրիվ լաբորատորիայի սարքավորում է իրանից ներկայացնում, ուղղակի այս տեսակ սուրպրիզ մենք չենք սպասում, որովհետև սա իրոք նոր տարվա տակ շատ շնորհակալին, որտեղ դուք այնպեսի մի մեծ սուրպրիզ արեցիք և մեր ուսանողներին։ Շնորհակալություն հանրապետության նախագահին, որտեղ սա իր ծրագիրն է և իր տված գումարներով է։ Այո, և ձեզ, և նախարարի նախագահի շնորհակալություն։ Ես կարծեմ ուսանողները կգնահատեն ես ամեն ինչը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեզ։Եղել են այստեղ սարքեր, որով անժուր կարգ հիշել պատմությունը։ Մեկ տարիջի։ Հանգարում տեսել անժուրի ժամանակվա սարքավորումներ կան այստեղ։ Տեսեք, մենք աշխատել ենք այսպիսի սարքերով, որոնք ինքնաշեն մենք ենք պատրաստել այստեղ։ Հիմա կա նրա անալոգ սարքերն ենք ստացել, այստեղ շատ ավելի կատարելագործված, որը շատ օրենքներ է ստուգում ֆիզիկայի։ Այս սարքը բավական ունիվերսալ սարք է և գնդակի արագության որոշումն է և իներցիայի մոմենտները որոշում, տարբեր ձևի բարուների իներցիայի մոմենտների աշխը։ Շատ կարևոր սարքեր են ատոմային և միջիկային ֆիզիկայի լաբորատորիայի տարբեր լաբորատորիայի համար։ Մենք բավականին գոհ ենք և հաճելի կլինի, որ եկող տարի լրացվի նոր սարքերով։ Շնորհակալություն։